մարդիկ սովորաբար մտածում որ գիտնականները արժեք չեն ստեղծում, բայց իրականում գիտնականները ստեղծում են նոր գիտելիքը, այսինքն ցանկացած ոլորտ, որը վերցնեք, դա կլինի բժշկություն, արդյունաբերություն, տիեզերագնացություն, նոր դեղեր, այդ ամենը ստեղծում են գիտնականները, ու մարդկությունը հասել է զարգացման այս մակարդակին, հիմնվելով այդ նոր գիտելիքի ու գիտելիքի կիրառության վրա, որը ստեղծում են գիտնականները։ Այդ առումով գիտնականների ստեղծած արժեքը կարելի ասել մարդկության շարժիչ ուժն է։Գիտույժը ունի հստակ պլան, թե ինչպես է ծախսելու ֆինանսավորման ավելացումը, այսինքն մենք պահանջում ենք ձևակերպեն, որ բյուջեի 4%-ը ծախսվի գիտության և հետազոտությունների վրա, ու հստակ պլան կա, թե ինչպես է այդ գումարը ծախսվելու։ Գումարի մասը գնալու է գիտության պետական կոմիտեի թեմատիկ ֆինանսավորումների ավելացմանը, ու դրա հստակ պլանը արդեն գիտության կոմիտեն ներկայացրել է։ Մի մասը գնալու է ռազմավարությունաբերության ուղղությամբ, որը շատ կարևոր ռազմավարական նշանակության ուղղությունը Հայաստանի Հանրապետության համար, ու մի մասը գնալու է տարբեր ծրագրեր կան գիտնականների հայրենադարձության ու գիտության ընդհանուր զարգացման համար, ու բնականաբար եթե ներդրումը մենք կատարենք գիտության մեջ ու գիտահետազոտական աշխատանքների մեջ, մի քանի տարի հետո շատ նոր գիտելիք ենք ունենալու ստեղծված, որը հնարավորություն է տալու այդ բոլոր ուղղություններով նշվածս, այսինքն տնտեսության ուղղությամբ, ռազմավարությունաբերության ուղղությամբ էական առաջին ծառայողներ։ Իսկ գիտնականները միայն գումար չեն ուզում, հստակ պլան կա, թե ոնց են այդ գումարը ծախսելու ու ինչ էֆեկտ է ունենալու տնտեսության ու երկրի վրա։ Հայաստանում կան 4000 ակտիվ աշխատող գիտնականներ, Հայաստանը պարբերաբար հատկապես բնագիտական ուղություններով տպագրում է միջազգային հեղինակավոր ամսագրերում, Հայաստանում կան բազմաթիվ գիտահետազոտական ակտիվ աշխատող ինստիտուտներ և խմբեր, ու նաև Հայաստանում կա կիրառական գիտական մեծ պոտենցիալ ու միտք, որի արդյունքում նոր կիրառական գիտելիք է ստեղծվում։ Դարմով կդեռևս Հայաստանում գիտություն, բայց նաև ճշմարտության հատիկ կա այս միֆում, որ գիտությունը Հայաստանում մահանում է, այսինքն եթե նայեք 4000 գործող գիտնականներին, մոտ կեսը թոշակին մոտիկ տարիքում են գտնվում, ու եթե այս տեմպով շարունակվի, իրոք 10 տարի հետո Հայաստանում չի լինելու գիտություն, բայց այս պահին դեռևս կա։ Հայաստանում կա միֆ, որ գիտնականը ինժիներ Բալայի դոզիկի կերպարում գտնվող հանձնավորությունը, ով որ չի կարողանում այլ մարկաց հետ հաղորդակցվել, իր մտքերը արտահայտվել, ու ամբողջ օրը միայն իր գիտական աշխատանքով զբաղված, ու իդրան հակադրում կարող եմ ասել, որ արևմտյան մշակույթում գիտնականը հասարակության մեջ ամենահարգված ու ամենահիմնավոր կարծիք արտահայտող մասնագետն է, որովհետև այդ ոլորտի էքսպերտը, այսինքն ամենախորը մասնակիցը հենց գիտնականն է, ու կարծում որ պետք է մեր հասարակությունը վերաիմաստավորի ու իրականում հասկանա ինչպեսին է գիտնականի կերպարը, որը բնականաբար շատ հեռու է այդ նշված հեռուստաընկերության հաղորդումում ներկայացված այդ դոզիկի կերպարից, ու եթե նայենք հիմա Հայաստանում ինչպեսի գիտնականներ կան ակտիվ աշխատող, բոլորը կամ գրեթե բոլորը շատ տաղանդավոր մարդիկ են, հրաշալի կարողանում են արտահայտել իրենց մտքերը, կարողանում են այլ մարդկանց պատմել իրենց առած աշխատանքի մասին, ստեղծում են ամենանոր գիտելիքը իրենց ոլորտում, իրենց ստեղծած գիտելիքի վրա հաճախ ստեղծվում են մեծ նոր պրոդուկտներ, նոր ապրանքներ, ստեղծվում են նոր ընկերություններ, որոնք արժանում են 100 միլիոնավոր դոլարներ, եթե ոչ միլիարդավոր դոլարներ, ստեղծվում են նոր զենքեր, ու այն շարունակ։ Գիտնականը իր կերպարով պետք է հասարակության բոլոր անդամների կողմից ընկալվի որպես նոր գիտելիքը, նորը ստեղծող անձնավորություն, ու բնականաբար ամեն մի հարցում մեր հասարակությունը պետք է առաջնորդվի գիտական մեթոդով ու հիմնվի գիտնականների կարծիքի վրա։ Այն հասարակությունները, որոնք այդպես են անում, դրանք այս պահին աշխարհում ամենազարգացած երկրներն են՝ ԱՄՆ, Շվեյցարիա, Սինգապուրը, Ֆրանսիան, Գերմանիան։ Կարծում եմ, որ Հայաստանը պետք է վերաիմաստավորի գիտականի մասին իր պատկերացումը ու ավելի շատ հիմնվի գիտական մտքի ու գիտնականների կարծիքների վրա, քան թե հիմա։
գիտությունը երկու մասի կարելի է բաժանել այդ շահույթի տեսանկյունից։ Առաջինը երկարաժամկետ ներդրում, երբ որ դու ֆինանսավորումը ավելացում ես գիտության որպես պետություն, կարճ ժամանակ հետո քո նշած ուղղություններով արդեն գիտնականները ստեղծում են նոր գիտելիք։ Հաջորդ խնդիրը այդ գիտելիքը փոխանցել է արդյունաբերությունը, այսինքն գիտելիքի ու տեխնոլոգիայի տրանսֆեր կազմակերպել է արդյունաբերություն, որի համար կան հայտնի մեթոդներ, նրանք ասենք պատենտների միջոցով է կատարվում, մասնավոր բիզնեսի ներգրավվածության շնորհիվ է կատարվում։ Երբ որ կատարվում է նոր ստեղծված գիտելիքի փոխակերպումը դեպի պրոդուկտ, դեպի արդյունաբերություն, այդտեղ բնականաբար առաջանում են ամենամեծ բիզնեսները աշխարհի։ Եթե նայեք հիմա աշխարհի 5 ամենամեծ ընկերությունները, 5-ը ստեղծված են գիտական միտքի վրա ու գիտական հայտնագործությունների հիմքի վրա են ստեղծված։ Ես ինքս համահիմնադիր եմ մի ընկերության, որը կոչվում է CRISP, որը մենք ստեղծել ենք մաթեմատիկան ալգորիթմի հիմքի վրա, այսինքն մետոդ ալգորիթմ ենք ստեղծել, ու հիմա ընկերությունը ինքնաբերում մի քանի 100 միլիոն դոլար արժի, ու դա ընդհանրապես տեղի ունեցա 5 տարվա ընթացքում։ Ու ինչի այդքան արժի, որովհետև շատ կարևոր խնդիր լուծել ենք գիտական մեթոդներով, այսինքն ինովացիան, նորամուծությունը ամբողջովին գիտական հիմքի վրա պետք է ստեղծված լինի, այլ ընդրանք չկա։ Այսինքն եթե դու ուզում ես նոր բան ստեղծես, մենք գիտության միջոցով հնարավոր անել, ու բնականաբար ամենաշահութաբեր ուղղությունները հենց տտեսության մեջ գիտական հիմքի վրա ստեղծված ընկերությունները։ Որոշ ուղղությունների համար ճիշտ պնդում է իհարկե, որ այսինքն տարիներ են պետք գիտական որոշ ուղղությունների համար արդյունքի հասնելու, բայց կան այլ ուղղություններ, ոնց որ օրինակ իմ ուղղությունը արհեստական բանականության ուղղությունը, որտեղ շատ կարճ ժամկետ հնարավոր է մեծ եկամուտ ստանալ շատ փոքր ներդրումների դեպքում, ու էլի կան ոլորտներ, որտեղ որ այդ եկամուտը շատ արագ է հետ գալի դիմաց քո ներդրումների, այդ առումով ամբողջովին միֆ է։ Այսինքն պետք է հասկանալ դու ինչ ես ուզում որպես երկիր, որպես հասարակություն, ու երբ որ դու ունես քո ստրատեգիական ուղղությունները, մի մասը կլինեն երկարաժամկետ ներդրում պահանջող, մի մասը կլինեն կարճաժամկետ, ու ամեն ինչն այդպես։ Նույն մարդը հաճախ գնում է կրթություն ստանում դպրոցում կամ համալսարանում ու գիտելիք, որ իրեն պետք է գալու 20 տարի հետո, 30 տարի հետո, երկրի մասշտաբով այդ նույնը կարա տևի ևս 10-ամյակներ, բայց մեծամասամբ կարող եմ նորից ասել, որ հիմա կան ուղղություններ գիտության մեջ, որոնք շատ արագ կարող են ստեղծել շատ մեծ արժեք ու մեծ եկամուտներ։ Երկու տեսանկյունից է միֆը բաժանենք։ Առաջինը ոնց է ազդում կյանքի վրա։ Ընդամենը 20 տարի առաջ չկային բջջային հեռախոսները, ինտերնետը, վիդեոկապը, էլեկտրոնային քարտեզները, ուտեն շարունակ, որոնք բոլորը այսօր մեր բոլորիս կյանքը փոխել են, ուրիշ մակարդակի են հասցրել, սոցիալական ցանցերը, մեսենջերները, ուտեն շարունակ։ Այսինքն շատ անմիջական ազդեցություն ունի անհատի կյանքի վրա գիտությունը, ու երբեք այսքան մեծ ազդեցություն չունեցել, ոնց որ հիմա ունի, ու ամեն օր է փոխվում, նոր գիտելիք է ստեղծվում, նոր տեխնոլոգիա է ստեղծվում, որը որ յուրաքանչյուրս կյանքի վրա շատ մեծ ազդեցություն է ունենում, ու նոր տրեներել են գալի գիտության մեջ ու տեխնոլոգիաների մեջ, որոնք էլի աշխարհը փոխել են, մասնավորապես գենետիկայում, էլեկտրական մեքենաներում, տիեզերական ուղություններում, ու բոլորիս կյանքը դրա արդյունքում փոխվում է։ Ու երկրորդ մասը, որ Հայաստանի համար հատկապես շատ-շատ կարևոր է, գիտությունը հնարավորություն է տալիս, գիտությունը եւ հետազոտությունները հնարավորություն են տալի ունենալու սեփական ռազմաարդյունաբերություն, որը որ ազգային ավտանգության համար մեկ երաշխիքն է։ Գիտությունը, կրթությունը շատ փոխապակսված երկու ոլորտներ են մարկային գործունեության։ Կրթությունը պետք է որպես ստեղծած գիտնականներ, որոնք ստեղծեն նոր գիտելիք, ու հետո այդ նոր գիտելիք ստեղծող գիտնականները գան ու գիտելիքը կսովորացնեն, կկրթեն այլ մարդկանց, ու այդ ցիկլը պետք է միշտ տեղի ունենա, ու երկուսն պետք է զուգահեռ զարգացնել։ Հարցայինակ գիտության պարագայում, որ գիտությունը Հայաստանում գտնվում է մահվան եզրին, ու պետք է փրկել գիտությունը, ու բնականաբար երբ որ գիտությունը վիճակը լավանա, տեսությունը լավանալու, ու արդյունքում նաև կրթությունն է լավանալու։ Ես չեմ ասում, որ պետք է սպասել կրթությունը հետո անել, կրթության զարգացումը, բայց
պետքանը եւ զուգահեռ երկուսն պետք է ուժեղ հասնել ու փոխապակսված է։ Լավագույն գիտնականը գիտնականն է, որը որ լավ կրթություն է ստացել ու հակառակը լավագույն դասախոսը չէ այն մասնակիցն է, որը զբաղվում է վերջին գիտական գիտության այդ բան վերջին գիտելիքի ինքնուրույն դիապետումը իր ուղղությամ։ Հետևաբար շատ փող կապակցված է, բայց նայեք հաճախ ասում են, չէ՞, մարդիկ ասում են պրոֆեսոր գիտնական, այդ երկու տերմինները հաճախ օգտագործվում են մեկը մյուսի փոխարեն, ու ճիշտ է, որովհետև լավ գիտնականը լավ պրոֆեսորը ու հակառակը։ Բանակը պետք է զինել, այո, ակնհայտ ճշմարտությունը, ու կան իհարկե զինատեսակներ ու կարևոր ուղղություններ բանակում, որ պետք է հենց հիմա անել, ու պետք է անել գումարի միջոցով ու գնելու միջոցով։ Ու կան նաև երկարաժամկետ ռազմավարական նշանակության խնդիրներ, որոնք հնարավորություն ունեն միայն սեփական գիտություն, սեփական ռազմարդյունաբերություն ունենալու դեպքում։ Ակնհայտորեն ոչ բոլոր զենքերը Հայաստանին կծախեն, եթե դու ուզում ես այդ զենքերը ունենալ, կգնաս ու ստեղծես քո սեփական զենքերը։ Այսինքն այո, երկուսն էլ պետք է անել, եւ պետք է բանակին զինել, եւ պետք է ռազմավարական նշանակության ուղղության հետաձգությունները ու գիտությունը ֆինանսավորել Հայաստանը։ Երկու պատճառով չի կարող ունենալ այդ ապագան, եթե ներդրումներ չանեն գիտության մեջ, Հայաստանը չունի ապագա, երկու պատճառով։ Առաջինը տնտեսությունը, գլոբալ տնտեսությունը, արդեն վերջի 50 տարում, կարելի ասել հիմնված է միայն գիտելիքի, գիտական հայտնագործությունների ու տեխնոլոգիաների վրա։ Եթե մենք ուզում ենք ունենալ հզոր տնտեսություն, մրցանակ տնտեսություն, մեզ պետք է գիտությունը։ Դա կլինի նորից գյուղատ տնտեսության բնագավառ, արհեստական բանականություն, թե գենետիկա, բոլոր դեպքերում մեզ պետք է գիտություն, պետք են գիտնականներ ու պետք է նոր գիտելիք, որպեսզի կարողանանք ունենալ մրցանակ տնտեսություն։ Ու երկրորդ պատճառն է, որ Հայաստանը ապագա չունի առանց գիտության, դա հենց ռազմավարությունաբերությունն է, որի մասին խոսացին։ Բնականաբար, եթե մենք ուզում ենք լինենք սուվերեն երկիր, անկախ երկիր, մենք պետք է ունենանք մեր սեփական ռազմավարությունը, որը հնարավոր է միայն ուժեղ գիտություն, ուժեղ տեխնոլոգիական հիմք ունենալու բարակը։